չէ, խմբի անդամներից Հովհանես Վարդանյանի որդին, տղան։ Եվ նրան մեղադրանք է ներկայացված քրեական օրենսգրքի 38-217 թվականի 3-րդ մասի առաջին կետով։ Եվ մեղադրանքը, որ իբր աջակցել է եւ գործողություններ կատարել օժանդակության խմբին, սակայն դատարան ներկայացված նյութերում ընդամենը միայն մեկ ապացույց կա, որը ըստ վարուտ իրականացող մարմնի հիմք հանդիսացել հիմնավոր կասկածը հաստատելու։ Դա հեռախոսային խոսակցության գաղտնալսման արձանագրությունն է, որտեղ զուտ առօրյա խոսակցություն է հոր եւ որդու միջեւ։ Ու եթե միայն այդ ապացույցն ենք մենք դիտարկում որպես հիմնավոր կասկածը հաստատող ապացույց, փաստական տվյալ, ապա դատանի որոշումը միանգամայն անօրինական է, իսկ վերակնիչ դատանի որոշումները այդ նույն անօրինական որոշման հաստատումն է, ուրիշ ոչ մի բան։ Լավ, ինչ եք մտածում, այս շատ հաջող տեսնում ենք, որ ընտանիքներով են հետևել ունենում քրեական հետապնդումներ, այսինքն որդի, հայր, եղբայր, եղբայր, անգամ եղբայրներ, հայր, մայր, կասկածյալներ են դառնում, մեղադրյալներ են դառնում, սա ինչպես եք բնորոշում։ Իմ համար զարմանալի չի, դա հիմնական պատճառը նաե, որ այդ օրերին մեծ մասը ընտանիքի անդամների իհարկե մեծ մասը կոնկրետ ձերբակալվեցին զուտ հեռախոսային խոսակցությունների գաղտնազերծումների հիման վրա, այսինքն որ իրենք խոսացել են թեկուզ առօրյա խոսակցություն, կոնկրետ մյուսների մասով չեմ կարող ասել ինչ ապացույցներ կան, բայց Մարտին Վարդանյանի պահով դատա ներկայացված միջնորդանեկից ներկայացված հաստական այդ տվյալը հիմնականում այդ գաղտնազերծման արձանագրությունն է, ուրիշ որևէ այլ ապացույց, որ անուղակի ձևով թեկուզ կարող է այդ հիմնավոր կասկածը հաստատել, չկա։ Իսկ այդ մի հեռախոսային խոսակցությունը, որը ես չեմ կարող հիմա բառացի ասել, գործի գաղտնությունից ելնելով, միայն կարող եմ ասել, որ դա սովորական խոսակցություն է, որտեղ որևէ հանցավոր որևէ գործողություն, որևէ տար անգամ չի պարունակվում այդ խոսակցության մեջ։ Իսկ այդ անձանց նկատմամբ նման քրեական հետապնդում իրականացնելը ես պայմանավորում եմ նրանով, որ փորձում են ճնշում գործադրել խմի անդամների, թեկուզ եւ այս պայմաններում նրանց նկատմամբ ճնշում գործադրեն, հոգեբանական ճնշման միջոց է սա։ Մարտինը 35 տարեկան, այո, 35 տարեկան է, ամուսնացած է, խնամքին ունի 2 անչափազ երեխա եւ խնամքին եւս կինն է, եւ բոլոր այդ փաստաթղթերը նաեւ մշտական բնակության վայր ունենալու, դրական բնութագիր ունենալու վերաբերյալ բոլոր ապացույցները ներկայացվել են մինչեւ անգամ առաջին այցանի դատան, այսինքն մենք հասցրեցինք այդ կարճ ժամանակամիջոցում բոլոր փաստաթղթերը ներկայացնել դատարան, որ գոնե որպես անձը բնութագրող տվյալ անձը մնա ազատության մեջ, բայց դատանը որևէ փաստաթուղթ հաշվի չառավ։ Բացի այդ ունի նաեւ 2 եղբայր, որոնք հաշմանդամ են, ունեն հաշմանդամության վերաբերյալ փաստաթղթեր, կարգ, այդ փաստաթղթերն էլ մենք ներկայացրեցինք դատարան, որը եւս լրացուցիչ տվյալներ է ներկայացնում, քանի որ Մարտին Վարդանյանը հանդիսանալով աշխատող ուժ, բացի այն, որ նաև իր երեխաներին կամ իր ընտանիքի ապրուսի միջոցները պետք է ապահովեր, նաև պետք էր հաշմանդամ եղբայրների եւ իր ծնողների ումն ապրուստը հայթայթեր, սակայն հիմա ամբողջ ընտանիքը զրկված է նաև միակ կերակրողից։ Հովհանեսն էլ է այս պահին կալանք։ Այո, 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 այո։ Ինչ պայմանով։ Մարտինը արդեն ամսի 20-ը երևի մոտ 15 օր, եթե ոչ ավել։ Բնականաբար ստանալուց հետո վերակնիչ դատանի որոշումը ստանալուց հետո այն կբողոքարկեն վճռաբեկ դատարան, իսկ քրեական գործի շրջանակներում այս պահին դեռևս որևէ ծանոցում չենք ստացել վարուտ իրականացող մարմնից, որևէ քննչական գործողության մասին մեզ տեղակ չեն պահել, եւ ես չեմ էլ մտածում, թե ինչ քննչական գործողություն պետք է կատարվի կոնկրետ Մարտին Վարդանյանի հետ։ Կոնկրետ հայր ու որդի գտնվում են Նուբարաշենք հիմնադրական։ Մարտին Վարդանյանը Նուբարաշենք է գտնվում, բայց որ վերաբերյալ չեմ կարող ասել որտեղ է գտնվում։ Եվս Նուբարաշենք։ Քանի որ ես միայն Մարտին Վարդանյանի շահերին պաշտպանում, հա, բնականաբար, եթե պահվում են նույն մեկուսանում, տարբեր խցեր պահվում նրանք։ Ուտելիք հասցնում եք։